Jetzt stehen Sie vor mir. Ահբանի չէ ու սաբադատելոս Քրիստոս աստված մեր պահյա եւ որդնյա սաբադարշա ժողովրդիս կո անդահանա սուրբ եւ պատվական խաչիկ ու խաղության վրգյա երվելի եւ աներվույ ճշտան հիա դար ժանավորյա գողության վարավորել սար եւ զորդի եւ սուրբ ոգի դաժմ եւ միշտ եվ ապիտ յանը սավիդենից ամեն ի խորոց սրդի խոսկան դաստուրծո ընգալ կապսուրջա Մոլելույ մարախում, ընկյակեց ուծի, ընզգորուս չին ընթացվում, ծրբյածած գադես, զմզրնովին չարգրմում, որդագյա հանքնին, ընզմարդողին թիմեսմում, յարնակրյակո անպան, Սանցույս երկարգիս, բարպակյակո ծերամ, զարաստան դաճարիս, գծագրյակո արյամ, ըզմուծ սեմոս ելեգիս, երվացոս կոնշան, իհեց ելիս մարդովիս, ամրացոգո աչով, ըզանգստյանս խշտի, Քրիստեսի հապիտ, ըզդած գարան ընգոնույս, Մահեսես կո գամոր, ըզդար ադյալ անցվորգույս, Ամխարտը խարաստել, ըզկոշ նորյա շուշմարնույս, Գացուստե շրջապար, ըզպար զորութ երգայնոր, Քարկեսեսի թիմիտ, Սվածոտ սրբովո ասվածածնի, եվ ամեն այն ընդրելով, ամպոպյալ բարորյա, ըզմադու համդեսությանց, զգայարանացի մաստից, անձարուրելի զետեղմամ, իծը պագան պրովության, կենցաղագանս բամամ, անրճագան երազոտ, ունագանաց ծնորիտ, իշադագան կոհուսույ, ամնասելի բաշպանյան, եվ ստապյան վերասին, իրնչանը ձանրության, ամեն աստաստարդության, Այստայն մատանած, ուրպան պավադոց կեզ ամեն որդյան, թակավոր պարած անջարիս, կարապանոված երնագում, խմբից երկացյան էրգին սարակել, զիտու պարավոր յալես, ամեն այն Habidenit. Amen.
Հավատով խոստովանիմ եւ երկիր բականեմ քեզ հայր եւ որդիր Սուրբ Հոգի անեղ եւ անմահ բնություն արարի չրեշտակաց եւ մարդկան եւ ամենայն եղելոց ողորմյակ ու արարածոց եւ ինձ բազմամեղ Հավատով խոստովանիմ եւ երկիր բականեմ քեզ անբաժանել լույս միասնական Սուրբ Եղոտություն եւ մի աստվածություն արարի չլուսո եւ հալածի չխաբարիմ Հալածյան յոփոյի մեզ խավար մեղած եւ անգիտության եւ լուսավոր յազ մինուսի ժամուս հաշմի գաղոթել քեզի աջուս եւ ընդունելի քենը սնդրված իմ եւ ողոր միակ ու արարածոց եւ ինձ բազմաներիս Հայր երկնավոր ասվածի շմարիտ որ առակե սեր զորքիտ քո սիրելի խնդիր մորալյալ ագոր ոչ խարին մեղա այդ ինոս եվ առաջի քո ընգյան զիս որպես զանարակ որդին եվ Սկեցյոն ինձ բազմության դարաչին զոր մեր կացա մեղոք և որ միա դեր ասված մեր ինձ պազմյած մեր անի պազմանց մեր ինձ ասված ճշմարի, որ խոյացած իհարգան զոցո և արեր մարմին իսուր պողուշե մարյամա վասուն մերով բրգության խաչեցար, թաղեցար և արյար իմերելոց և համպարձար պարող արհոր մեղա հերգին սեղարաչինքո Իշյադիս որպես զավազագն հորժամ կաս արկայությամ, կով ես բողոր միակ ու առածոտ և ինձ պազմամեղիս։ Հոգի աստուծո, ասված ժշմարես։ Հոգի աստուծո, ասված ժշմարես։ Սպասեք, մայրիք սպասեք։ Հոգի աստուծո, ասված ժշմարես։ Որ իչիր Եվ իմ վերնիտուն եմ նիսավորդի, ծիս մկրտությամ սուր ավազանի, մեղա հելքինս եմ առաջիքո, մաքես ծիս վերզի աստվածային հրով թո, որբես հրեղի լեզվոք սուր զարձալս եմ ողոնյակո առառածոց եմ ինձ պազմամյանիս։ Անեղ բնություն մեղակ ես, մդոկ իմով, հոգյո և մարմինո իմով, մի իշե զմեղսի առաջին զվասն անվանը կում սրպով, և ողոմյակո առարածոց և ինձ պազմամեղիս։ Տեսնո ամենանի մեղակ ես, խորդով, պանիվ և գործով, չնչյա ծերակիր հացնած իմոց, և կրի անունը իմ տպրության գենարդ և ողոմյակ առարածոց են ինձ պազմամեղիս։ Հնո գախնիած, մեղաք ես կամաբ եվ ակամաբ, գիտությամբ եվ անգիտությամբ, թողություն շտորյան մեղավորիս, զիտը ընդնես Սուրբ ավազանին, մինչև ծայցոր մեղությալ եմ առաջի ասպատությանց կոզ գայրանոք իմոք, եվ ամեն են անդամոք մարմուս, Եվ ինձ պազմամեղիս։ Ամենախնամդ է, թիր բահաբանք ու սուրբ երբ յուղիտ աչկերուս, որ չնային առադավոր հաներու, արգանչներուս, որ չախոժին լսել խոսկեր չարության, պերանիս, որ բեսի սուրջ չխոսի, ու սրդիս, որ չխորի չարության, ճանաբար են այն ուղե դեղ շարժում են ասոնց, որ միշտ հետևին կու բատվիրաններուտ և ողորմյակ ու առազներուտ և ինձ հատնում էրես։ Հուր կենթանի Քրիստոս, որ քո զոր սպրեցիր աշխարին, որ ոգեի մանձից մեջ որպեսի այր աղթը հոգիս, սպրեղ հշմակս և մաքրե մարմինիս մեղքեր, ու սրտիս մեջ վարկո գիտության լույսը, և որ մեր կորածոտ երիզի պազմամենիս։ Ամեցոն պարյած դեր գանարար, մի թողուր զիս ի գամս անցին իմո կնա, այլ առաջ նորդյա ինձ լինը միշտ ասկամած կոս պարես իրաս, և որ միակ առածոց և ինձ պազմամեղիս։ Արկա երգնավոր, դուր ինձ սարկայություն կոզոր խոստացար սիրելած կոց և զորացով ըզիրծ և իմ ադել ըզմեղս և սիրել ըսքեզ միան և արնել ըսքանց կոպ, իվ որնակ վարդոց իմ ինձ պազմամեղիս։
խնամով արարածոց բահյա նշանավ խաչի քո զոհքի եւ զմարմի ի բադարանած մեղած ի փորձության տիված եւ ի մարդած անիրաված եւ համենան վտանգից հոգվո եւ մարնո եւ որմյա քո արարածոց եւ ինձ բազմա մերիս Բարքեվիչ ողորմության, բարքեվիա ինձ ուղապար հավատով եւ քարի խորձով եւ սուրբ մարնո եւ արյան քո հաղորդությամբ զոր կալ արքես եւ ողորմյա քո արարածոց եւ ինձ բազմա մերիս։ Բարքեվիչ ողորմության, բարքեվեն Փարիգանտես, մերսակի բարբո հանձնարարծես, քաղցության ավանդել սուրբին եւ անխրովան ցուսանել եմ ճարություն այսօս ըն որի ներքո եկնից եւ ողորմյա քո արարածոց եւ ինձ բազմա մերիս։ Բարի հարդեր, ռեշտագի պարվո հանցնս առասեզ զի կարտության ավանդներ զոգին։